Ողջույն, հարգելի հեռուստատիտողներ, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է։ Ես Սոնա Տոնականյանն եմ։ Այժմ ձեր ուշադրությանն ենք ներկայացնում վրաստանյան կարևոր իրադարձությունները։ Կախակուճավան խորհրդարանին է դիմել պատգամավորական մանդատը վայր դնելու համար։ Մանրամասներ ենք ներկայացնում։ Ինչպես Վրաստանի առաջին ալիքին հայտնել են ընթացակարգային հարցերի կոմիտեում, խորհրդարանի նախկին նախագահի դիմումը ներկայացվել է հանձնաժողով և նախատեսում է այն քննարկել մինչև գարնանային նստաշրջանի բացումը։ Կախակուճավայի պատգամավորի պաշտոնը կդադարեցվի գարնանային նստաշրջանի առաջին լիագումար նիստում։ Կախակուճավան դեկտեմբերին հրաժարական տվեց խորհրդարանի նախագահի պաշտոնից, նա նաև հրաժարվել է պատգամավորի մանդատից։ Խորհրդարանում կախակուճավային կփոխարինի Գիա Ցագերիշվիլին, վրացական երազանք նախընտրական ցուցակի հաջորդ համարը։ Վրաստանի երրորդ նախագահ Միխեիլ Սահակաշվիլի գործով մեղադրյալները գրավի դիմաց ազատ են արձակվել։ Միխեիլ Սահակաշվիլի Վրաստանի սահմանը ապօրինի կերպով հատելու գործով 4 մեղադրյալներ ազատ են արձակվել 50,000 լարի գրավի դիմաց։ Այսօրվա դատական նիստին պաշտոնական կողմն ընդունեց դատախազության ներկայացված բոլոր ապացույցները։ Դրանից հետո փաստաբանները միջնորդություն են ներկայացրել ձերբակալվածներին 50,000 լարի գրավի դիմաց ազատ արձակելու վերաբերյալ։ Միխեիլ Սահակաշվիլի Վրաստանի սահման ապօրինի կերպով հատելու գործով 4 մեղադրյալներն ազատ են արձակվել 5,000 լարի գրավի դիմաց։ Այսօրվա դատական նիստին պաշտոնական կողմն ընդունեց դատախազության ներկայացրած բոլոր ապացույցները։ Դրանից հետո փաստաբանները միջնորդություն են ներկայացրել ձերբակալվածներին 5,000 լարի գրավի դիմաց ազատ արձակելու վերաբերյալ։ Նշենք, որ հետաքննությունը շարունակվում է Վրաստանի քրեական օրենսգրքի 344-րդ հոդվածի առաջին մասով, 344-րդ հոդվածի 3-րդ մասի Ա ենթակետով և 375-րդ հոդվածի 2-րդ մասով։ Հիշեցնենք, որ այս գործով վերջին դատն անցկացվել էր 2021 թվականի դեկտեմբերի 9-ին։ Միխեիլ Սահակաշվիլին, ով ձերբակալվել էր 2021 թվականի հոկտեմբերի 9-ին, մեղադրվում է 2007 թվականի նոյեմբերի 7-ին ցուցարարներին զանգվածային ցրելու, իմետի հեռուստաընկերություն ներխուժելու և բադրի պատարկած Շվիրու ունեցվածքի հանցավոր զավթման մեջ։ Այժմ ճանապարհային սահմանափակումների մասին, Փարվանայի Լեռնանցքը շարունակում է փակ մնալ բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վրաստանի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարարության ավտոճանապարհային դեպարտամենտի տեղեկատվությամբ եղանակային բարդ պայմանների պատճառով միջպետական նշանակության կոտա Փարցխիսի Մանգլիսի Ցարգանինոսմինտ ավտոճանապարհի 94-ից 110 կիլոմետր հատվածում Փարվանայի Լեռնանցքում բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների երթևեկությունն արգելված է։ Ավտոճանապարհային դեպարտամենտը վերոնշյալ հայտարարությունը տարածել է հունվարի 20-ին ժամը 10-ի տվյալներով։ Նույն տեղեկատվությամբ ինտենսիվ մաքրման աշխատանքների արդյունքում միջազգային նշանակության Թբիլիսի Սենակի Լեսլիձե և Ախաքալաք Կարծախի ավտոճանապարհներին այս պահին երթևեկությունն ազատ է։ Այժմ համավարակային իրավիճակի մասին, նախորդին Վրաստանում բացահայտվել է նոր կորոնավիրուսով վարակման 6351 դեպք։ Վերջին մեկ օրում երկրում ապաքինվել է 3043 մարդ, մահացել 27 քաղաքացի։ Համավարակի տարածումից առ այսօր Վրաստանում ընդհանուր առմամբ գրանցված է նոր կորոնավիրուսով վարակման 1,021,943 դեպք, այստեղից ապաքինվել է 946255 մարդ, մահացածների ընդհանուր թիվը կազմում է 14582։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կատարվել է 38306 փորձարկում, այդ թվում 18856-ը հակամարմինների արագ տեստով, 19410-ը PCR տեստով։ Դրականության օրական ցուցանիշը 16.58%, վերջին 14 օրվա ցուցանիշը 10.9%, վերջին 7 օրվա ցուցանիշը 11.73%։ Երկրում կորոնավիրուսի դեմ պատվաստվել է 2,635,602 մարդ, վերջին 1 օրում պատվաստվել է 2,656 քաղաքացի։ Կարանտինի ռեժիմում է գտնվում 46 մարդ, հիվանդանոցներում հսկողության ներքո է 4,443 քաղաքացի, կլինիկական հյուրանոցներում է գտնվում 1,746 անձ։ Վաղ նախալքալակում տեղումների հավանականությունը 10% է, ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի մինչև 10 աստիճան ցերտի, երեկոյան 14 աստիճան ցույց է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսքանն էին առանձնացրել։ Խաղաղ և առողջ մնացեք, հարցերի համար։